Մենք վերադարձանք եւ այս թեման եւս շատ հետաքրքիր է։ Թումոյում մեկնարկել է հերթական ուղղորդված ինքնուսուցման ծրագիր։ Ինչ մասնագիտություններ կարող են ապագայում ձեռք բերել ուսանողները, կիբերանվտանգություն սովորելով, ինչ է ուղղորդված ինքնուսուցման մեթոդը եւ որոնք են ծրագրով սովորելուց հետո կարիերան կառուցելու առանձնահատկություններն ու AI դաշարշրջանում նշված հմտությունների կարեւորություններն ու աճող պահանջարկի մանրամասները։ Այս ամենի մասին խոսելու ենք մեր հյուրերի հետ։ Եվ այսպես մեր տաղավարում հյուրընկալել ենք Թումո լաբերում կիբերանվտանգության ծրագրի ղեկավար Մարիամ Մաժինյանին եւ կրթական ու տեխնիկական համակարգող Ինգա Տոնոյանին։ Բարև ձեզ աղջիկներ։ Լույս առավոտի։ Մենք հումանիտար ենք, նա որպես բազում ասենք այս ամենի եւ հետեւաբար կարծում եմ մեր հեռուստադիտողներից շատերը մեզ դիտում են բազմաթիվ մայրիկներ, ծնողներ եւ իրենց համար եւս այս ամեն ինչ շատ հետաքրքիր է։ Եկեք խոսենք մասնագիտության ակունքներից, այսպես ասած։ Ինչպես է ծագել գաղափարը, ինչպես է ծագել ծրագրի գաղափարը եւ ինչքանով պահանջարկ ունի այն ուսանողների շրջանում։ Ես իրոք կներկայացնեմ Թումո լաբերի մասին ընդհանրական տեղեկատվություն, որովհետեւ կարծում եմ դրանից կարող է բխել արդեն մնացած ինֆորմացիան։ Թումո լաբերը տեխնոլոգիական եւ ինժեներական կրթական անվճար հանգույց է, որտեղ 18 տարին լրացած բոլոր անձինք կարող են գալ եւ սովորել մեր կրթական նորարարական ուղղություններով։ Թումո լաբերում միավորված է ուղղորդված ինքնուսուցման կրթական ուղղությունը, նախագծահեն ուսուցումը, ունենք ձեռնարկատիրական կրթական ծրագրեր եւ 42 Երևան ծրագրավորման դպրոցը։ Այսօր այստեղ ենք խոսելու ուղղորդված ինքնուսուցման մասին, քանի որ վերջնաժամկետը դիմումների բավականին մոտիկ է, Ինգան կներկայացնի թե ինչ ուղղություններ կան ուղղորդված ինքնուսուցումում, ինչ մասնագիտություններ կարող են սովորել, հետո արդեն կմանրամասնենք նաեւ նորությունները։ Ուղղորդված ինքնուսուցման ծրագիրը 18 լրացած եւ ավելի բարձր տարիքային մարդկանց համար է, ովքեր ուզում են ընդհանրապես ծրագրավորում սովորել, ավելի կոնկրետ այս փայլությամբ ունենք արկա մի քանի ուղղություն, Python ծրագրավորման լեզու սովորելու համար, մեքենայական ուսուցում սովորելու համար եւ կիբերանվտանգություն։ Ծրագիրը լրիվ ընկերոջը ֆորմատով է, այսինքն մենք չունենք ուսուցիչներ, չունենք դասախոսներ եւ դա լավ է, ենթադրում եմ։ Դա լավ է ժամանակակից զումերների համար։ Ազատություն է։ Դա ազատություն է, այո։ Եվ ուսանողները գալիս սովորում են մեր պլատֆորմայի միջոցով, որտեղ արդեն նյութեր են հավաքված, իրենք բացում են, կարդում են, սովորում են եւ այդպես անցնում են առաջ։ Շենքը բաց է 24/7, այսինքն մեր ուսանողների համար փորձել ենք հնարավորինս այնպես անել, որ ցանկացած ժամի անկախ նրանից աշխատում են, միգուցե բալիկ ունեն, ոնց որ չեն կարող թողնել ինչ որ ժամերի միայնակ, մի խոսքով, որ բոլորին հարմար լինի կարողանան գալ եւ սովորել։ Նախնական գիտելիքներ են, այսինքն պետք դրա համար ինչ որ այսպես տրամպլին ասենք ունենալ, որոշակի բազա, որպեսզի անցնեցություն։ Որպես այդպեսին չի ասի, մենք ունենք տարբեր ուսանողներ, ովքեր հենց հումանիտար են, թեկուզ եղել ի սկզբանե, այսինքն տարբեր պատկերացնում, ես այնտեղ ինչ կարող եմ սովորել։ Բացարձակապես պարտադիր չի իրականում որևէ background, որևէ նախնական գիտելիքներ ունենաք, որովհետև ոնց որ ծրագիրը հենց սկսնակ մակարդակից հասցնում է մինչև միջին մակարդակի, այսինքն որպես այդպեսին նախնական ոչինչ ձեզ պետք չի պատրաստել գալու համար։ Հիասքանչ։ Եկեք խոսենք հետաքրքրվածությունից ուսանողների շրջակայքում, որքանով են պահանջարկվելու այս ծրագրերը։ Մեր այս ընթացքում ոչ ծրագրի գոյության մենք գրեթե 10,000 դիմորդ ենք ունեցել վերջին երևի թե 4 տարվա ընթացքում, կարծում եմ դա բավականին լավ ցուցանիշ է եւ մեր մոտ ընդհանուր հավաքել ենք բոլոր այն արդի ուղղությունները, որոնք այս պայծրությամբ շուկայում պետք են, նույն ինքը Python-ը, նույն ինքը մեքենայական ուսուցումը AI դարաշրջանում եւ իհարկե կիբերանվտանգությունը։ Խոսեցիք, որ մոտ է ժամանակը դիմում հայտերի ընդունման, ավելի հստակ տեխնիկական իրականում մարդկանց հետաքրքրում է ինչպես դիմեն կամ հիմա լսում են այն շրջանավարտների, որոնք գուցե նոր են ավարտել, նոր տեղեր չեն ընդունվում բուհեր, բայց կուզենան մասնագիտացում ունենալ։ Դիմելու համար հարկավոր է մտնել thumolabs.am կայք, այնտեղ գտնել ուղղորդված ինքնուսուցման բաժինը եւ շատ բարձ նշված է դիմելու քայլերը։ Դիմումների վերջնաժամկետը հուլիսի 27-ն է, մոտավորապես 18 օր է մնացել։ Ուստի ովքեր հետաքրքրված են խորհուրդ կտանք շտապել, քիչ առաջ քանակի եւ մոտիվացիայի մասին խոսեցինք, ես կուզեի Ինգային լրացնել, որ մեր նախորդ ընդունելությունը աննախադեպ էր ուսանողների քանակով եւ մենք ստիպված եղանք
նույնիսկ շատերին թողնել սպասման ցուցակում, որովհետև զուտ շենքի եւ մեր թիմի հնարավորությունները չեն ներում 150-ից ավելի ուսանող ներգրավել ուղղորդված ինքնուսուցման ծրագրում, դրա համար ցանկալի է հնարավորինս շուտ գրանցվել եւ սպասել մեյլին, որը մեր թիմը կուղարկի արդեն կանչելու ինֆորմացիոն տեղեկատվական հանդիպումներին, որպեսզի ավելի մանրամասն իմանան, թե ինչպես են սովորելու, ինչ ծրագրեր են սովորելու եւ հասկանան, թե ինչ մասնագիտությունների կտանի այդ կրթությունը իրենց եւ ընտրել ուղղությունները։ Նշեցինք կրթական ուղղությունները գրանցվելուց կարելի է նշել, թե որն է ավելի շատ իրենց հետաքրքրում, բայց տեղեկատվական հանդիպումների արդյունքում հնարավոր է նաև փոխել ուղղությունը ըստ հետաքրքրության եւ ավելի մանրամասն ինֆորմացիայի, որը մեր թիմը կտրամադրի։ Այսինքն կլինեն մարդիկ, որոնք վերապրոֆիլավորվել կցանկանան նոր մասնագիտություն ձեռք բերել, այս դեպքում գուցե ավելի տարիքով մարդկանց էլ է հետաքրքրում։ Տարիքային սահմանափակում ունեք թե չէ, ու ինչպես հասկացած չկան դուրս մնացողներ, այլ կա որոշակի ժամանակ, որ հասցնեք բոլորի հետ անցկացնել դասընթացը։ Վերևից տարիքային սահմանափակում չկա, միայն միակ տարիքային սահմանափակումը ստորին ժամն է, 18 տարեկանն է։ Մենք ունենք շատ ուսանողներ, որոնք միջին տարիքում են, վերապրոֆիլավորվում են, նոր մասնագիտություն են փորձում ձեռք բերել ինքնակրթության միջոցով, եւ քանի որ շենքը բաց է բոլոր ժամերին, չկան սահմանափակումներ, չկան դասաժամեր եւ դասախոսներ, դա ավելի մեծ հնարավորություններ են ընձեռում ուսանողներին գալ սովորելու եւ լինելու այն ուսանողական շատ հետաքրքիր համայնքի մասը, որը մեր շենքում է եւ մեր թիմը շատ աջակցում է ուսանողական համայնքին, կազմակերպելով ոչ միայն կրթական կրթությունը, այլ նաեւ հետաքրքիր միջոցառումներ, մրցույթներ, խաղեր մեր ուսանողները ընդհանուր համայնքի մի մաս են եւ իրար օգնելով սովորում են, որը կրթության process-ը շատ ավելի արդյունավետ եւ հետաքրքիր է դարձնում։ Փուլ ինչքան է տևում։ Կրթությունը տևում է 6-ից 12 ամիս, այդպիսի մեծ տարբերությունը արդեն կախված ուսանողի սովորելու արագությունից։ Նշեցիք, որ այս հմտությունները թույլ են տալիս հետագայում մասնագիտությունների հարցում կողմնորոշվել, ինչ մասնագիտությունների մասին է խոսքը։ Դրանք բավականին տարբեր են, օրինակ ես կնշեմ մի քանիսը Python-ի դեպքում, Մարիամ մի քանի կիբերամտանգության օրինակ կբերի, եթե Python-ից խոսեմ, օրինակ back-end ծրագրավորող, ինչ որ հարցերում front-end ծրագրավորող, Python-ով կարող ես մի քիչ խորանալ եւ գնալ դեպի ML, գնալ դեպի AI եւ նման համակարգերի գծում այսպես ասած աշխատել data science, data analytic, մի խոսքով բավականին շատ են։ Ես կուզեի նաև ավելացնել, որ անցած ընդունելության շրջանից սկսած մեր մոտ կիբերամտանգություն է ավելացել, որը վերջին ժամանակների ամենապահանջված մասնագիտություններից մեկն է, ըստ մեր գործընկերների գնահատման առաջիկայում Հայաստանում 500-ից ավելի մասնագետներ են պետք լինելու կիբերամտանգության ոլորտում եւ մեր կիբերամտանգության կրթական ուղղությունը ապահովում է այն հիմնարար գիտելիքները, որից հետո ուսանողները կարող են կողմնորոշվել, թե ինչ ավելի նեղ մասնագիտացումներ ձեռք բերել կիբերամտանգության ոլորտում։ Կիբերամտանգության ուղղությունը կուզեի նաև նշել, որ մեզ մոտ Թումո լաբերի բոլոր կրթական ուղղություններում ներդրվել է մեր գործընկերների ֆինանսավորման միջոցով, դրանք Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտգործնախարարությունն է եւ Հայաստանի տեղեկատվական համակարգերի գործակալությունը, երկու գործընկերների ֆինանսավորման միջոցով կիբերամտանգության ուղղությունը ներդրվեց Թումո լաբերի բոլոր կրթական ուղղություններում եւ բացի ուղղորդված ինքնուսուցումում սովորելուց հետո, ինչպես կիբերամտանգությունում, այնպես էլ մյուս կրթական ուղղություններում ուսանողները հնարավորություն են ունենում նախագծերի մեջ ներգրավվելով արդեն աշխատել իրական աշխարհի խնդիրների նախագծերի վրա։ Սա լրացուցիչ հնարավորություն է ուսանողների համար միայն տեսական կրթությունով չսահմանափակվելու եւ իրական ծրագրի վրա աշխատելով, սովորելու եւ արդեն շուկային պատրաստ մասնագետ դառնալու համար։ Այսքան է երևի, ավելի մանրամասն, եթե կան լրացուցիչ հարցեր, եթե օրինակ հստակ դեռ չի ընտրել, որ պրոֆիլն է ընտրելու, կարող է սկզբնական շրջանում այսպես գրանցվել, գալ նաև ձեր հետ խորհրդակցել մի քիչ ավելի, որտեղ մարդը լսում է, ասում է կիբերամտանգություն, լավ, ես դրա հետ կապ չունեմ, բայց ինչպես հասկացա, ունի բացված իր մեջ տարբեր այսպես ենթաճյուղեր է ներառում։ Այդ ծրագիրը հենց դրա համար էլ կոչվում է ուղղորդված ինքնուսուցում, այսինքն ուսանողները միայնակ չեն, թիմը
այնտեղ է ուղղորդելու, ուղղություն ցույց տալու, ժամանակ առ ժամանակ մասնագետների հետ հանդիպումներ կազմակերպելու համար, օրինակ կիբերամտանգության ոլորտում պրակտիկ ուսուցման շատ հանրահայտ հարթակ կա, որը կոչվում է Hack the Box, եւ դա մեր ուսանողները ունեն Hack the Box-ի ակադեմիայի հասանելիություն, սա բավականին լուրջ գործիք է տեսական գիտելիքները իրական աշխարհում փորձարկելու համար եւ Hack the Box-ի շրջանակներում մենք հանդիպումներ ենք կազմակերպում արդեն ոլորտի մասնագետների հետ, որտեղ ուսանողները ավելի իրենց հարցերը կկարողանան իրենց ուզող հարցերը տալ, փոխանակել իրենց ունեցած խնդիրներով, մարտահրավերներով եւ լուծումներ ստանալ։ Մենք եթերում շատ հաճախ ենք խոսում AI-ի գոյության մասին եւ այդ սպառնալիքների մասին եւ իսկապես շատ ոլորտներ կան, որոնց դեպքում նվազում է, այսպես աշխատաշուկայում եւ ես էլ օրինակ Claude-ն եմ բացահայտել մի քանի ամիս առաջ եւ հասկացել եմ, որ օրինակ Claude-ով կարող ես դիզայն գեներացնել, գրաֆիկ դիզայն, պարզապես գեներացնել, ճիշտ տալ իրեն առաջադրանքը, ամեն ինչ իրեն բացատրել, տրամադրել լուսանկարներ, տրամադրել տեքստ, մի քանի անգամ աշխատանք տանել, ինչի իսկապես ստանում ես նաև գրաֆիկ դիզայների հետ ինչ-որ շտկումներ այնտեղ գծել եւ այլն, եւ ինքը քեզ տալիս է պատրաստ պրեզենտացիա, հաշվարկներ եւ այլն եւ այլն։ Այս մասնագիտությունների դեպքում AI-ը խթան է թե խոչընդոտ, ինքը ավելի այսպես գործիք է այս մասնագիտությունների համար, թե հակառակը գնալով բացառելու է այս մասնագիտություններին։ Բացառելը բնականաբար ոչ, ինքը ավելի շատ օգնող գործիք է, ինչ որ process-ներ ավելի արագացնելու համար, որ ինչ որ բաների վրա ավելի քիչ ժամանակ ծախսեն եւ կենտրոնանան ավելի բարդ, այսպես ասած, ավելի կարեւոր հանգույցների վրա, եթե խոսենք օրինակ ինչ որ պրոյեկտներից ծրագրավորման ոլորտում։ Եվ մենք էլ մեր կողմից ժամանակ առ ժամանակ բնականաբար թարմացնում ենք մեր բոլոր ծրագրերը, որպեսզի համապատասխան լինեն դարաշրջանի ժամանակի նորույթներին, այնպես որ այս հարցի վերաբերյալ նույնպես մտածել ենք եւ փոփոխություններ ենք իրականացրել, որ արդեն այսպես ասած հաստատ վստահ լինենք, որ ոչ մի կերպ AI-ը մեր ուսանողներին չի խանգարի, այլ կօգնի։ Երևանում է ստեյության գործում Թումոլաբը, մարզերից ինչպիսի ակտիվություն, հետաքրքրություն եք տեսնում ձեր նախագծերում ընդգրկվելու։ Բավականին շատ ուսանողներ ունենք մարզերից, Տավուշից, Արմավիրից, մի խոսքով բավականին շատ են, հետաքրքրված են, երևի թե տենց գրեթե հավասար քանակությամբ ուսանողներ ունենք թե մարզերից, թե Երևանից, եթե համեմատենք։ Եվ իհարկե խրախուսվում է մարզերից ուսանողների դիմումները, որովհետև բաց է եւ բոլորի համար է։ Ինչքան ժամանակ են անցկացնելու օրինակ այդտեղ ազատ գրաֆիկ է, ինչքան ցանկանան նստել, թե որոշակի դասաժամային հասկացություն կա։ Չէ, դասաժամեր չկան, ինչպես նշեցինք, դասախոսներ չկան, հստակ օրակարգ չկա, ինքնուսուցումը հենց դրանով է ինքնուսուցում, որ ուսանողը իրեն հարմար ժամին, նույնիսկ գիշերվա ժամին կկարողանա գալ շենքում մեր համակարգիչներով իր հաշվով մտնել եւ սովորել։ Ոչ մի սահմանափակում չկա, հենց մեր կարևոր գաղափարախոսության կարևորագույն մասը հենց այդ հասանելիությունն է, անվճար լինելը եւ ուսանողին հարմար գրաֆիկով սովորել, այսինքն այստեղ պահանջվում է միայն սովորելու ցանկություն։ Հիասքանչ ձեզ, շնորհակալություն օրը մեզ հետ սկսելու համար, այսքան կարևոր նախաձեռնության համար։ Մենք լիահույս ենք, որ մեր հեռուստադիտողներից շատերն այլ ավելի ուղղորդված կիմանան, թե ինչպես դիմել, ուր գնալ եւ ինչ ճանապարհներով հասնել իրենց երազանքի մասնագիտությանը, որը այժմ այն ամեն ինչ դուք թվարկում եք, իսկապես շատ պահանջված է եւ միայն ուրախացնում եմ, որ վերջապես եկանք այն կետին, որ կիբերանվտանգությունը, տեղեկատվական պատերազմները նույնքան կարևոր են եւ նույնքան խնդրահարույց են ամեն ինչ մենք պատկերացնում ենք նույն ֆիզիկական եւ շոշափելի մակարդակով։ Վստահ եմ շատերը ողջավորությամբ հետևեցին մեր զրույցին, իրենց տեսնելով նաեւ այս նախագծում։ Հուսով ենք հաջող ընթացք ձեր նախագծերին։ Շնորհակալություն։ Մնացեք կենտրոնի եթերում, դիտեք մեր հեռուստաալիքը։ Լավ եղեք։